Այսպիսով շարունակում ենք update-ների driver-ների հարցը առաջերթին լուծեցինք, այնուհետև taskbar-ի կարգավորումները դիտարկեցինք, կարգավորեցինք նաև օրացույցը եւ ժամացույցը մեզ հարմար ֆորմատով։ Այժմ առադառնանք մնացած կարգավորումներին։ Սկսենք լեզուներից։ Տեղափոխվում ենք start settings, այստեղից time and language, տեղափոխվում ենք language եւ ավելացնում ենք լեզու մոտկագրման համար։ Կարող ենք այս add language սեղմելով, օրինակ ռուսերեն ցանկանում ենք ավելացնել, սեղմելով next, կարող ենք տեղադրել language pack, այսինքն մեր ամբողջ օպերացիոն համակարգը, որպեսզի լինի ռուսերեն։ Բայց իմ դեպքում ես չեմ տեղադրում ռուսերեն, ես մենակ թողնում եմ սրանք նշված եւ սեղմում եմ install-ը։ Ինձ հարկավոր է միայն ռուսերեն մուտքագրման համար ստեղնաշարը, որպեսզի այստեղից կարողանամ փոխել մուտքագրման լեզուն։ Այդ նույն եղանակով անհրաժեշտ է նաեւ հայերենը։ Փնտրում ենք, նշում ենք, սեղմում ենք next, կրկին language pack-ը չեմ նշում եւ սեղմում եմ install։ Եվ ընդհանրապես, եթե օրինակ ցանկանում եք մասնագիտանալ IT ոլորտում, ես խորհուրդ կտամ ձեր սմարթֆոնների, համակարգիչների եւ մնացած բոլոր սարքերի համար ինտերֆեյսի լեզուն նշեք անգլերեն։ Այդպես ավելի հեշտ կինտեգրվեք տեխնոլոգիական աշխարհի հետ, ավելի լավ կծանոթանաք տերմինների հետ, դրանց անվանումների հետ, որը որ կհեշտացնի գործը։ Այժմ տեղափոխվենք լեզուների կարգավորումներ, դրա համար կլիկ ենք անում, սեղմում ենք options ու այստեղից ավելացնենք keyboard layout։ Սա իրականում ինձ հարմար չէ մուտքը գրելու համար, դրա համար ես ավելացնում եմ մեկ այլ layout, այսա, եւ սա հեռացնում եմ սեղմելով remove։ Նույնը անենք նաեւ հայերենի համար, Armenian phonetic։ Հայերենի համար այն է, ինչը որ մեզ պետք է։ Եթե մենք այստեղ աջ կլիկ անենք, սեղմենք show touch keyboard button, կլիկ անենք այնուհետև այդ keyboard-ի կոճակի վրա, կտեսնենք սա անգլերեն է, սեղմելով alt shift փոխվի ռուսերեն, կլիկ անենք, կտեսնենք սա ռուսերենի համար keyboard layout-ն է, եւ եթե փոխենք հայերեն, կլիկ անենք այստեղ, կտեսնենք հայերենի keyboard layout-ը, ամեն ինչ նորմալ է։ Սա ինչ վերաբերում է լեզուներին, այժմ անցնենք գունային համադրությունների կարգավորմանը, դրա համար տեղափոխվում ենք personalization եւ այստեղից themes բաժնում color, ես օգտագործում եմ dark տարբերակը, այստեղ կրկին նայեք ձեր հարմարությանը եւ կարող եք նաեւ փոխել background բաժնից ձեր desktop-ի նկարը։ Start բաժնում show app list in start menu, սա ես միշտ անջատում եմ, show recently edit apps նույնպես անջատում եմ, սա էլ եմ անջատում, որպեսզի մեր start menu-ն ավելի կոմպակտ դառնա, այստեղ կրկին նայեք ձեր հարմարությանը, այստեղից տեղափոխվում ենք system, հաջորդ կարգավորման համար display, եւ այստեղ ուշադրություն ենք դարձնում մեր էկրանի չափերին վերաբերող կարգավորները, որպեսզի ճշգրիտ նշված լինի, իմ դեպքում full HD է եւ նշված է 100%, միգուցե տարբեր նոթբուքների դեպքում պետք լինի նշել 150%, հատկապես 15 դյույմ էկրանի չափս ունեցող նոթբուքների դեպքում, որտեղ 1920x1080-ը շատ մանր է ամեն ինչ երևում տվյալ նոթբուքի համար։ Դա էլ կարող եք անել այս բաժնից։ Ես այժմ սա փակում եմ եւ անցնենք ֆոլդերների կարգավորներին։ Բացում ենք ցանկացած ֆոլդեր, տեղափոխվում ենք view բաժին եւ այստեղից file name extensions միացնում ենք սա, որպեսզի բոլոր ֆորմատի ֆայլերը Երևան, օրինակ ֆայլի անվանումն է սովորաբար Երևում, իսկ extension-ը չի Երևում, այսինքն MP3 ֆորմատի ֆայլը, JPEG ֆորմատի ֆայլը։ Սա միացնելով մենք արդեն տեսնում ենք նաեւ extension-ները վերջում, օրինակ սրանք exe ֆորմատի ֆայլեր են, Երևում է .exe, JPEG լինի .jpeg, .mp3 ենթադրենք եւ այլն։ Հաջորդը, այստեղից դարձնում ենք list, սովորաբար details-ը դրված լինում, այստեղ կրկին կարող եք նայել ձեր հարմարությանը, ես միշտ դարձում եմ list, եւ downloads folder-ի համար group by, այստեղ սովորաբար ինչ որ ձեով խմբավորված է լինում, ես միշտ նշում եմ none, որպեսզի խմբավորված չլինի։ Հաջորդ կարգավորումը quick access, այստեղ հաճախ բացված folder-ները սկսում են երևալ եւ դա անհարմար է, ես հիմնականում ավելորդ բաները անջատած եմ պահում այս quick access-ից, սեղմելով աչք click, այնուհետեւ unpin from quick access կամ remove from quick access միգուցե գրված լինի։ Եվ այստեղ թողնում եմ միայն այն folder-ները, որոնք որ ինձ ավելի շատ են պետք գալիս, նույնը կարող եք անել դուք։ Իսկ որպեսի ծրագիր տեղադրելուց կամ տարբեր folder-ներ բացելուց դրանք չհայտնվեն quick access-ում, մենք կարող ենք տեղափոխվել view options եւ այստեղից անջատել ֆայլեր ու folder-ներ, որպեսի հետագայում ավտոմատ կերպով չավելանան quick access-ում։ Սա էլ այսպես։ Այստեղ այսքանը, մինչ հաջորդ վիդեո։